Կրկին ես եմ Նարեկը եւ Ժորժ ջան, ինչպես դուք տեսնում եք, ես նորից գտնում եմ իմ գյուղում, Ժորժ ջան։ Ես արդեն շուտվանից է վիդեո չեմ նկարել իմ գյուղի մասին եւ, Ժորժ ջան, այսօր ես կնկարեմ այդ վիդեոն եւ, Ժորժ ջան, այսօր ես կփորձեմ գոյատևել իմ գյուղում եւ, Ժորժ ջան, որպեսզի ես մի քիչ չիծեռություն չանեմ, նայեք, ես այստեղ ինչեր եմ արել։ Ժորժ ջան, մտնում ենք իմ տուն, դուռը փակենք, այսպես արագ գանք այստեղ եւ, Ժորժ ջան, այսօրվա վիդեոն մի քիչ ուշ է դուրս եկել, կներեք։ Եւ ինչպես տեսնում եք, իմ սունդուկի բաները ես լրիվ այս սունդուկից մեջի բաները հանել եմ։ Եվ, Ժորժ ջան, ինչպես միշտ, առաջինը մենք պետք է, երբ գոյատևում ենք, պետք է առաջինը ծառ ջարդենք եւ հիմա գնում ենք ծառ գտնենք։ Եվ, Ժորժ ջան, որպեսզի մի քիչ չիծեռություն չանեմ, ես իմ բանը, սունդուկի մեջի բաները ամեն ինչը հանել եմ, որպեսզի այդ բաները չօգտագործեմ եւ չիծեռություն չանեմ։ Եվ, Ժորժ ջան, ուզում եմ ձեզ շատ շնորհակալություն հայտնել, որ օգնեցիք ինձ հասնեմ 150 բաժանորդ։ Դուք ուղղակի չեք պատկերացնում, ես ինչքան էի ուզում դառնալ 150 բաժանորդ։ Ես պլանավորում էի, Ժորժ ջան, որ մենք կարող ենք դառնալ 150 բաժանորդ դեկտեմբերի 18-ին, իմ ծննդյան տարեդարձին։ Եվ, Ժորժ ջան, բայց դուք մինչև իմ ծննդյան տարեդարձը, դեռ մինչև իմ ծննդյան տարեդարձը լինելը կա 12 օր եւ, Ժորժ ջան, դուք մինչև 12 օրը հասցրել եք, Ժորժ ջան, 154 բաժանորդ ենք մենք արդեն։ Եվ, Ժորժ ջան, մեզ արդեն ունենք այսպիսի 5 հատ ծառ եւ այսպես արագ-արագ գնում ենք։ Եվ, Ժորժ ջան, ինչպես դուք նկատել եք, ես քանի օր է վիդեոներս արդեն ուշ-ուշ եմ գցում, քիչ ուշ է դուրս գալիս իմ վիդեոները, դա կախված է նրանից, որ, Ժորժ ջան, դուք իմ վիդեոների տակ քիչ լայքեր եք դնում եւ այդ պատճառով էլ իմ վիդեոները մի քիչ ուշ են դուրս գալիս։ Եվ, Ժորժ ջան, ինչպես տեսնում եք, ես նոր միկրոֆոն եմ գնել, որպեսզի իմ ձայնը ավելի լավ գա։ Եվ, Ժորժ ջան, նայեք, այս նոր միկրոֆոնն է, սրանով իմ ձայնը ավելի լավ է գալու։ Այսօրվա վիդեոն դրա համար մի քիչ ուշացավ, քանի որ ես միկրոֆոնն էի գնում եւ չհասցրեցի արագ նկարել։ Եվ, Ժորժ ջան, արդեն չեմ հիշում, նայեք ոնց էին սարքում այս բանը։ Ինչպես հիշում եմ, պետք է առաջինը սրանով փայտ սարքենք, այսպես ենք անում։ Եվ, Ժորժ ջան, փայտը սարքել ենք, հիմա այսպես ենք անում, փայտը այսպես, մի րոպե, Ժորժ ջան, այսպես ենք անում, սրանք դնում ենք այստեղ։ Եվ, Ժորժ ջան, մի հատ բլոկ ուղղակի չի երիքում։ Ուղղակի մի հատ բլոկ չի երիքում մեզ, այսպես ենք անում եւ վերջ, հիմա 6 հատ ունենք։ Հիմա սրանք այսպես արագ-արագ դնում եմ։ Սա այստեղ, սա այստեղ եւ սա էլ այսպես ենք անում։ Իսկ այս մեկը այսպես։ Եվ, Ժորժ ջան, վերջ, կիրկան սարքել ենք, հիմա այս ամեն ինչը այսպես արագ-արագ վերցնում ենք։ Հիմա էլ պետք է թուր սարքենք, որ, Ժորժ ջան, զոմբի բան գա, այս կարողանանք բան անել եւ չվախենանք, հանկարծ զոմբի չգա եւ արագ-արագ բոլորին սպանենք։ Հիմա այսպես արագ-արագ գնանք, մի քանի հատ էլ ծառ ջարդենք եւ հետո թուր կսարքենք։ Հիմա թուրին կարող է հիմա էլ հերիքել, հիմա տեսնենք թուրին կհերիքի թե չէ, տեսնենք մեզ թուր կհերիքի թե չէ անել սրանով։ Չէ, Ժորժ ջան, ոնց որ չի հերիքում, դրա համար պետք է մի քիչ էլ ծառ ջարդենք, որ թուրը հերիքի, կարող ենք թուր սարքել, այսպես արագ-արագ ջարդենք, եւ, Ժորժ ջան, այս կիրկայով արդեն ավելի արագ է բան անում։ Եվ եթե ուզում եք այս վիդեոյի երկրորդ մասը, թե ես ոնց եմ գոյատևում Minecraft-ում իմ գյուղում, անպայման այս վիդեոյի տակ հավաքեք 15 լայք, Ժորժ ջան։ Եվ ես միանգամից կնկարեմ այս վիդեոյի երկրորդ մասը, թե ես ոնց եմ գոյատևում իմ գյուղում։ Հիմա այս բանը այսպես փակում ենք եւ գալիս ենք այստեղ։ Հիմա պետք է գանք, Ժորժ ջան, վերստակի մոտ, հիմա վերստակի վրա սխմում ենք, անում ենք այսպես, մի րոպե, Ժորժ ջան, այս ու կորավ այն բանը։ Հիմա բան ենք անում, Ժորժ ջան, մի րոպե։ Հիմա պետք է մի քիչ էլ դոսկա սարքենք, այսպես, հիմա ով այսքանը կհերիքի, հիմա այսպես արագ-արագ վերցնենք։ Եվ, Ժորժ ջան, չգիտեմ ուր են գնում այն բլոկները։ Երևի, Ժորժ ջան, գալիս են այստեղ այդ բլոկները։ Մի րոպե, եւ, Ժորժ ջան, այո, բլոկները այստեղ են։ Հիմա սարքում ենք թուր, Ժորժ ջան, որ հանկարծ զոմբի բան գա, մենք կարողանանք բան անել եւ ժիտելներին էլ կարողանանք փրկել։ Ժիտելը մտավ իմ տուն, նա ինձ չի խանգարում, եւ, Ժորժ ջան, արդեն սարքել ենք թուր եւ կիրկա ենք սարքել, եւ, Ժորժ ջան, իհարկե ուզում եմ մի հատ էլ տապոր սարքենք։ Հիմա սխմում ենք այստեղ, այսպես ենք անում, կարող է չհերիքել, Ժորժ ջան, բայց այսպես ենք անում։ Հիմա սարքում ենք տապոր, Ժորժ ջան, տապորը, ինչպես հիշում եմ, այսպես էին սարքում, այսպես արագ-արագ այսպես անենք, սա այստեղ, սա էլ այստեղ, եւ, Ժորժ ջան, տապոր էլ սարքեցինք, հիմա կարող ենք ծառ էլ ջարդել, կիրկան սարքել եմ, Ժորժ ջան, դե այդ ժամանակ մեզ բան չունեինք դեռ, հիմա տապոր ունենք, կարող ենք հանգիստ բան անել, կարող ենք հիմա հանգիստ ծառ ջարդել, եւ, Ժորժ ջան, փշինիցա բան դեռ չենք ուտելու, որովհետեւ հիմա նայեմ, դեռ սոված չենք մենք։ Հիմա այսպես գանք, այստեղից էլ մի քիչ ծառ ջարդենք, կարող ենք այստեղից ջարդել, Ժորժ ջան, ծառը։ Հիմա այսպես ջարդենք արագ-արագ, քանի հատ էլ ջարդենք եւ, Ժորժ ջան, վերջ։ Հիմա լավ, այսքանը հերիք է, եւ, Ժորժ ջան, այսպիսի բաներ կան հիմա իմ ձեռքին, կա իմ ձեռքին հիմա այս բանը, կիրկան, հիմա եւ կա թուր, նա 4 օրեն է տանում, եւ կա տապոր, ժոր ջան, կացին կա իմ ձեռքին։ Եւ այս բաներն են հիմա իմ ձեռքին։ Եվ ժոր ջան, իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։